Մենք հիմա գտնվում ենք Սոտքի ոսկու հանքավայրում, որը 3 կողմից շրջափակված է ադրբեջանցիներով։ Հենց հիմա այսնից ձախ բլրակից մոտ 100 մետր այն կողմ 3 ադրբեջանցիններ ինչ որ ժեստեր են փորձում անել, մենք հենց հիմա նրանց դիտակետում ենք։ Հենց այստեղ ադրբեջանական դիրքից մեր գլխավերևում կանգնած զինված ադրբեջանցիները ձերքերով հասկացնում են, որ դադարեցնենք նկարահանումները։ Դեկտեմբերին ինչ այս տարածքն անցել է Ադրբեջանին ու մեր հանքափորներն ու թշնամու զինծառայողները, բառացիորեն 50 մետր են իրարից հեռու, առաջին անգամն է, որ ադրբեջանցիները այս բլրակով ցուցադրաբար զինված են գնում գալիս։ Այսքան որ մի քիչ արդեն որ լարված է, այս ճանապարհը որ նոր մաշիններ եկավ, չէ՞, իրեն դաժարա զենք է, ավտոմատեր չեն եկան։ Այդ կամ ուզեր արխային են լեն, էլի, ոստեն է իրար մոտ է, դրաս չգիտեն։ Հիմա առան զենքի կանգնած են։ Հիմա զենքով է, իսկ սրանից առաջ զենքեր չէ եկալ իրան։ Հուլիսի 27-ին մեր նկարահանման պահին ոչ մի կրակոս չկար այստեղ, բայց օդում լարվածություն կար, դրանից մեկ օր առաջ էր թշնամին հենց այս դիրքից կրակահերթ բացել հանքավայրի ուղությամբ։ Նոյեմբերի 9-ից հետո առաջին անգամ դադարեցվել է հանքավայրի աշխատանքները, աշխատողներին տարհանել էին։ Գիշերվա 3-ին կրակոսներ է եղել, դրա համար կայնել է, ընդամենը մի քանի ժամ։ Կրակացել է, ունի շատ ուժեղ։ Ուժեղ։ Հա։ Հաջորդ առավոտ ոսկու հանքավայրում վերսկսել են աշխատանքները, ասում են ավելի շատ պետք է աշխատեն ու աշխատանքով տեր կանգնեն մեր հողերին։ Սարերին նայելով ոգեպես տանջվում ենք, որ ամեն ինչ մնացել է այնքան։ Կարևորը, որ հոգով լինենք ամուր, ուշադրություն դարձնենք դրանց շարժի վրա, նրանց դրոշի վրա, մենք մեր հողի վրա ենք ընդհանրապես։ Մենք ընդգժված չենք, նաբարո։ Մենք ավելի զայրացած ենք, այսօր որ ենք ստեղ կայլած։ Մենք ավելի ռիսկով դուխով ենք գալիս, որ ենք դե դուխ չավակեն, հետ էլ ասեմ։ Ադրբեջանցիների մեքենա է դեպի հանքավայր գալիս։ Քարվաճարի ճանապարհին բլրակի վրա շինությունը եւս թշնամին է կառուցել, հանքավայրի հողմաղացներն էլ մնացել են սահմանից այն կողմ։ Շինությունը սարքել են մեր կողմից, Հայաստանի կողմից, այս քամի վենտիլյատորներ են աշխատել, սարքվել է Հայաստանի կողմից, բայց հիմա սահմանը անցնում է իրենց հատվածում է մնացել, սահմանը անցնում է կողմ։ Իսկ կողքի են շենքը նկատի ունեմ, նա ինչ է։ Իսկ այն կողքի շինությունները իրենք են ավելացրել։ Նոր արդեն։ Նոր, դիրքեր են ավելացրել։ Գիշերը 3:40 հենց այս տարածքում է վերսկսվել մարտական գործողությունները, հանքավայրի աշխատանքները նորից դադարեցված են։ Գայանե Բալայան, Վաչե Մատինյան, Հայլուր։